Կրասնոդարի երկրամասի Կրասնոդար քաղաքում ենք, որը հաճախ է միջանցիկ քաղաք եղել մեր նկարահանումների ժամանակ։ Այս անգամ, սակայն, մեր կանգառը հենց Կրասնոդար քաղաքն է, որտեղ ևս շատ են մեր հայրենակիցները, որոնց էլ կփորձենք բացահայտել և ներկայացնել։ Գիշերային Կրասնոդարը գեղեցիկ էր, այստեղ ամեն ուր հայի հետքն է։ Կրասնոդարի կյանքը շատ նման էր մեգապոլիս Մոսկվային։ Քաղաքը 24 ժամ արթուն էր։ Կրասնոդարի բնակչության թիվը մոտ 1 միլիոն և ավել է։ Այստեղից են սկիզբ առնում շրջաններ և քաղաքներ տանող ճանապարհները։ Երկրամասի կենտրոն Կրասնոդար քաղաքը, որը զարգանալու համար ջանք չի խնայում, գեղեցիկ և յուրատեսակ դառնալու ճանապարհին է։ Այլ էր քաղաքի տեսքը տարիներ առաջ։ Քաղաքի կենտրոնական փողոցն է, գեղեցիկ, աչքի ընկնող շինություններով, իսկ սրանք Գիգ շինարարական ընկերության շենք շինություններն են, բարձրահարկ վիթխարի կառույցներ։ Այս ողջ թաղամասի հեղինակները մեր հայրենակիցներն են։ Ակտիվ կյանքով լի քաղաքի աշխուժությունն էլ ավելի էր մեծանում գիշերվա ժամերին։ Մեր հայրենակիցներ Արկադի և Կարինե Եսայանները մեզ խոստացան ծանոթացնել Կրասնոդարի մշակութային և կրթական կառույցներին, նրանցում մեր հայ մարդու ունեցած ներդրումներին։ Ծնունդով Վրաստանի Շուլավեր գյուղից է տիկին Կարինեն։ Խորհրդային միության փլուզումից հետո ստիպված են եղել տեղափոխվել Կրասնոդար, իսկ որդու Արկադիի համար հայրենիքը մինչ օրս Շուլավերն է։ Временное место это. Արկադի Եսայանը դիասպորտի վարպետ է։ Նրան այստեղ շատերն են ճանաչում։ Հայերենին լավ չի տիրապետում, հենց այդ պատճառով էլ չի սիրում հայերեն խոսել։ Ասում է, հաճախ ծիծաղելի իրավիճակում եմ հայտնվում։ Պաշկովկան է, Ռուսաստանի Դաշնության ամենագեղեցիկ եկեղեցին և կրթահամալիրը։ Շքեղ, յուրահատուկ ճարտարապետությամբ այս կոթողը տարբերվում էր իր հրաշագեղությամբ։ Եկեղեցու պատերին որմնանկարներ էին, ինչն ավելի շքեղ ու խորհրդավոր էր դարձնում կառույցը։ Պաշկովկայի հայկական մշակութային կենտրոնը գործում է 2003 թվականից։ Կրթահամալիրում ծանոթացանք հայոց լեզվի ուսուցչուհի տիկին Երազիկի և Աշոտ Ալթունյանի հետ։ Աշխատանքային օր էր և բոլորը զբաղված էին իրենց գործով։ Հենց այդ պատճառով չկարողացանք տեսնել աշակերտներից շատերին։ Մեր կենտրոնում գործում է հայ բարեգործական խորհուրդ, հասարակություն, այսպես միավորում, որը Ռուսաստանում կարծում եմ առաջինն է և զբաղվում է բարեգործական աշխատանքներով ոչ միայն Կրասնոդարի երկրամասի ներսում, այլև Հայաստանի հետ կապերով։ Կանանց խորհուրդ ունենք, որը զբաղվում է հասարակական հիմնականում գործերով, տարբեր միջոցառումների կազմակերպմամբ և հոգևոր միջոցառումների եկեղեցու հետ միասին և տարբեր մշակութային միջոցառումների և ունենք հասարակական կապերի հետ բաժին, Եվոր Ժորայևիչ Սերոբյանի ղեկավարությամբ, որ հասարակության հետ աշխատում է, տարբեր հարցեր քննարկում է, տարբեր հարցերում ընդառաջում է ժողովրդին, հայ ժողովրդին, Կրասնոդարի հիմնականում Պաշկովկայի։ Մշակութային տունը լայն հնարավորություններ է ստեղծել այստեղ հաճախող երեխաների համար։ Մեզ շատ հետաքրքրեց հատկապես 3D մոդելավորման և ոսկերչության դասարանները, այնտեղ կատարած աշխատանքները և իհարկե ուսուցիչ Աշոտ Ալթունյանի ձեռագիրը։ Զրույցից պարզեցինք նաև, որ այստեղ հայագիտությանը վերաբերող միջոցառումներ հաճախ են անցկացվում, իսկ տիկին Երազիկը և տիկին Կարինեն առաջին հայագիտական օլիմպիադայի հիմնադիրներն են։ Սա
քանի տարի առաջ, 10 քանի տարի առաջ է, առաջին անգամ մտքովս անցել է կազմակերպել հայկական օլիմպիադա, այստեղ են բոլոր հայ ուսուցիչները, Կրասնոդարի շատ հետաքրքիր նկար է իրոք պատմական, սա 2007 թվականին է։ Դա փոքրերի համար է, ինչպես երևում է։ Այս դասարանում պարապում են և թատերական խմբակը, և ժողովրդական գործիքները։ Դուդուկ առայժմ ունենք կանոնի, շատ մեծ ծրագիր ունենք ունենալու կանոնի ուսուցիչ և խումբ երեխաների։ Աշոտ Ալթունյանը ցույց տվեց մեզ, թե ինչպես են երեխաներին սովորեցնում 3D մոդելավորում։ Մեզ դա իսկապես հիացրեց։ Նա մեզ նույնիսկ նվիրեց երեխաների աշխատանքներից։ Модели спроектировали сами дети, значит, с помощью педагога. Значит, здесь обучают программе 3D-моделирования. Значит, дети сами учатся моделировать. После этого они учатся отправлять на печать на 3D-принтере и получать уже готовые модельки фигуры. В данной лаборатории дети учатся робототехнике, а именно на данном станке печатаются программа, благодаря которой вырезаются специальные детали для роботов. После этого детали отправляются в другую лабораторию, где дети уже сами собирают роботов, модели 3D и так далее. Տպավորված եւ շնորհակալ էինք Կարինե եւ Արկադի Եսայաններից կառույցին ծանոթացնելու համար։ Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ եկեղեցու հոգևոր հովիվը Տեր Դանիելն է։ Շատ խորագետ, հաճելի զրուցակից էր Տեր Դանիելը եւ չափազանց լավատես։ Ասում է, բոլորին այստեղ միավորողը քրիստոնեությունն է։ Երբ որ ապրում ես սոդարազգի մեջ, բնական է, որ խառն լինում են։ Եվ միայն ռուսների հետ չէ։ Ես այն կողմը բնում եմ, պետք է ամեն մի ազգ, ոչ թե միայն հայերը, ամեն մի ազգը պետք է իր ազգի հետ ամուսնանա։ Երբ որ մի դասերորդ մասը հայերի կվերադառնան քրիստոնեության եւ կդառնան իրոք քրիստոնյան, ոչ թե մոմ վարող, մադախանող եւ այլն։ 10-րդ մասը երբ որ դառնա քրիստոնյա, մենք կտեսնենք Արարատի մյուս կողմը։ Նայեք, Ձիարշավը ստեից մոտիկ, ուզում եք մտնենք ինձ։ Ձիարշավարան տանող ճանապարհին ռուսական եկեղեցի նկատեցինք, որը վերակառուցում էին մեր հայրենակիցները։ Հետաքրքիրն այն էր, որ եկեղեցու քահանան նույնպես մեր հայրենակիցն է։ Ձիարշավարանը բավականին մեծ էր, գեղեցիկ եւ համապատասխանում էր ցանկացած մրցաշարի չափանիշներին։ Այն դարձել է օլիմպիական ռեզերվի ձիարշավարան։ Համեստ քչախոս Արկադի Եսայանի փոխարեն խոսում էին նրա շնորհակալագրերն ու մրցանակները։ Արկադի Եսայանը նաև ձիասպորտի մրցումների գլխավոր դատավոր է լինում ժամանակ առ ժամանակ։ Մի հրաշալի տեսարանին ականատես եղանք։ Նրա դուստրը հոր հետքերով է գնում։ Մարզվում է, որպեսզի կատարելագործվի ձիասպորտում։ Իսկ Արկադին խոստովանում է, որ իր կյանքը չի պատկերացնում առանց ձիերի, ապրում է նրանցով։ 2010 թվականից ես սկսել եմ անցկացնել մրցումներ Կուբոկ Սոյուզ Արմեն Ռոսիի։ Ու այսօր 2019 թիվն 9 տարի պատրաստ մենք այդ կուբոկը անցկացնում։ Ունենք մի հատ էլ լավ հայ ընկեր Մոսկվայից, որը որ կազմակերպում է Կուբոկ Արմենի, Մոսկվայում անցկացնում, որտեղ գնում ենք, մասնակցում ենք եւ Հայաստանից ենք ֆեդերացիայի նախագահին հրավիրում Հայրապետյան հայրոյին, ինքն է գալի, Գիլոյան Կարենն է գալի ու совместными силами անցանկացնում այդ կուբոկը։ Основной սպորտի ձևն են, որը որ օրինակ մեկը էսի, որը որ շատ մրցումներ է գրել, հաղթանել, մեր гордость նայսի։ Արկադի Եսայանը նաև Կրասնոդար քաղաքի հայ համայնքի քաղաքային մասնաճյուղի ղեկավարն է։ Երազում է, որ հայկական դրոշը ծածանվի ամենուր։ Երազում էր նաև, որ հայությունը լավ կյանքով ապրի։ Բարև ձեզ։
Ես էլ իմ մեծ աղջիկն է, ինքն էլ զբաղվում ձիասպորտով, ես երևի 2-3 տարի։ 2015 թվին առաջ անգամ ես եղա Չարբախ, որտեղ ինձ ծանոթացրին Հայրապետյան Հայրոյի հետ, ասեցին, որ ֆեդերացիայի նախագահան ձիասպորտի ինքն է, ու ծանոթացանք ու կապերը միջով այսօր պաշտպանում ենք։ Շուշուտ եմ գնում Հայաստան, իմենի ձիասպորտով, ուզում եմ, որ այնտեղ մի քիչ զարգացում եղնի, էդի ճիշտ ասած իմ ուզելով չի, պրոստը երազանքս է, ու այնտեղ էլ ինձ բացատրում են, որ մի քիչ դժվար է, դպրոցներ չկա պետականորեն, ու ես կուզենայի, որ մեր ղեկավարները, սպորտի մինիստրությունը Նա դպրոց բացեին, ցենտրալիզովանի իմենի Չարբախում, որովհետև ամեն ինչ է պրոֆեսիոնալ ձև սարքած է, ամեն հարմարությունները կա, համ մրցում անցկացնելու համար, համ տրենիրովочный process-ի համար։ Կրասնոդարում ժողովրդին միավորողը սպորտն է, ազգերին կապողը առևտուրը, հետո մնացած բոլորը։ Չմոռանանք ասել, որ Կրասնոդարում կար հայկական գրեթե ամեն ինչ։ Հայկական կոնյակ, հայկական գինի, հայկական խանութներ և իհարկե հայկական ռեստորաններ։ Եվ ահա մենք Կրասնոդարի երկրամասի հայ համայնքի գրասենյակում ենք։ Սովետական միության փլուզումից հետո ստեղծեցինք ամեն մի ազգ սկսեց իր համար համայնքներ ստեղծել, որ մի կերպ իրեն պաշտպանի։ Նույնն էլ մենք հայերս մեր համայնքը ստեղծեցինք։ Հիմա անցավ այդ ժամանակը առաջվա։ Հիմա ուրիշ խնդիրներ է, այսօր մեր խնդիրներից ամենանշանավորն առաջինը երևի մենք հայապահպանությունն է, լեզուն, երեխաների համար, մանավանդ նոր սերունդի համար։ Տարիների ընթացքում, որ ստեղ եմ ապրել, արդեն ընտելացել ենք այդ լեզվին, բայց կփորձեմ մինչև վերջ հայերեն խոսել ձեզ հետ։ Ասում է, որ ասիմիլյացիան անխուսափելի է, առավելությունն այստեղ հայերի շատ լինելն է։ Համայնքը 43 մասնաճյուղ ունի ողջ երկրամասում։ Սոչիից բռնած, մինչև, ասենք թե Կուշովկա, այն կողմն մինչև Արմավիր, դա մեր համայնքներն են, հայ համայնքներն են։ Կրասնոդարի երկրամասի հայ համայնքը հաճախ է օգնության ձեռք մեկնել Ղարաբաղյան պատերազմի տարիներին և դրանից հետո։ Կան երիտասարդներ, ովքեր ծառայում են և պատրաստ են ծառայել հայկական բանակում, ասում է պարոն Գևորգյանը։ Կրասնոդարի մարզում կան երիտասարդներ, ունենք այդպիսի երիտասարդներ, որոնք ցանկություն են հայտնում հայկական բանակում ծառայել։ Տասնյակ ունեմ, ես ուղարկել եմ Հայաստան, ծառայում եմ։ Մենք որ ասում ենք Հայաստան, մենք ասում ենք երկիր Հայաստան, չէ, աշխարհ Հայաստան, դա մեզ համար ավելի քաղցր ու մոտ է, քան թե մեկ ուրիշ է։ Ես 55 տարի Ռուսաստանում եմ ապրում։ Որ ասեմ գնեմ եմ տուն, դա նշանակում ես գնեմ Հայաստան։ Համայնքի ղեկավարը նկատում է նաև, որ հայապահպանությունը միայն լեզուն և մշակույթը պահելը չէ, պետք է պահել նաև երկրի սահմանները։ Տիկին Կարինեն հայկական համայնքում կրթական բաժնի ղեկավարն է, նաև դասավանդում է հայոց լեզու։ Հեղինակել է այբենարան, հայագիտական և ուսումնական մի շարք ձեռնարկներ։ Նրա վերջին ձեռնարկը լույս է տեսել 2019 թվականին։ Ուսուցիչ լինելը ինքնըստինքյան արդեն պատվաբեր և բարդ դժվարին գործ է, բայց լինել լավ ուսուցիչ առավել ևս։ Իսկ երբ ուսուցիչը պարտավորված է լինում ամեն մի պահի, դա արդեն գերազանց արդյունքի է արժանանում։ Հայաստանում հրատարակված բոլոր դասագրքերը դրանք հրաշալի ձեռնարկներ են, բայց դրանք միայն Հայաստանում ապրող հայ երեխաների, հայերենը իմացող երեխաների համար են։ Այստեղ հայերենը մենք դասավանդում ենք որպես ոչ մայրենի լեզու, մի քիչ սիրուն չի հնչում, ցավալի է հնչում, բայց այդպես է։ Երկրորդ լեզու, որպես երկրորդ լեզու ենք դասավանդում, և միջնորդ լեզուն անպայման անհրաժեշտ է։ Հայրենիքը տեսնում եմ իմ աշակերտների մեջ, հայրենիքը տեսնում եմ իմ աշխատանքի մեջ, և գիտեք, ես հիմա տխուր չեմ, որ ապրում եմ Ռուսաստանում, որովհետև ես կարծում եմ, որ այստեղից
ես ավելի շատ բան եմ անում իմ հայրենիքի համար, քան ես կապրեի հայրենիքում։ Ծանոթացանք Համայքում գործող հայոց լեզվի դասարանի աշակերտների հետ։ Սաներից մեկը Արփի Բակունցը շատ է ուզում գալ Հայաստան։ Հայաստանում կրթություն ստանալուց հետո ուզում է նորից վերադառնալ Կրասնոդար տիկին Կարինեի գործը շարունակելու համար։ Կուզենայի վերադառնալ Կրասնոդար, շարունակելով իմ սիրելի ուսուցչուհու գործը եւ կրթելով մեր Ռուսաստանաբնակ հայ երեխաներին եւ սերմանել հայ հոգու պահանջը, որպեսզի մենք բոլորս վերադառնանք Հայաստան ամբողջ աշխարհից եւ կառուցենք Հայաստանի պայծառ ապագան։ Քանի որ Կրասնոդար քաղաքի հայ համայնքի կառույցները շատ են, ձեզ ենք ներկայացնում կառույցի ղեկավարներից մեկին, Արկադի Պողոսյանին։ Նրա փաստմամբ հայերի թիվը Կրասնոդարում գերազանցում է 100,000-ը։ Նրանից տեղեկացանք նաև, որ մեր հայրենակից Սերգեյ Գալիցկին ֆուտբոլային ակումբի հիմնադիրներից է եւ բավականին մեծ գործեր է անում ողջ Կրասնոդարի երկրամասի համար։ Այս հիասքանչ կառույցը, որը կրասնոդարցիների պարծանքն է, նույնպես նա է կառուցել։ Լավ հայր, լավ ամուսին եւ սրտացավ համայնքի ղեկավար Արկադի Պողոսյանի փաստմամբ այս քաղաքում բոլորն են սպորտային, այդ թվում իր երեխաները։ Պարկեշտ իր դերն ու պատասխանատվությունը գիտակցող պարոն Պողոսյանն ամեն ինչ անում է, որ ոչ մի հայ նեղության մեջ չմնա։ Նեցուկ է լինում այստեղ հայտնված ցանկացած հայի, նեղսրտում է, երբ մեր հայրենակիցները խնդիրներ են ունենում։ Первичная задача – это выстраивание взаимоотношений между обычным человеком, мы как проводники, и обществом, которое это все воспринимает. В первую очередь, когда человек, приезжающий из наших соотечественников, ищет какой-то опоры в нашем регионе, опора для них, дверь-то открытая, являемся мы, который услышит, поддержит и поможет. Я считаю, что помощь нашего сообщества является в том, что человеку есть куда обратиться, есть где получить ответ. Я как-то спросил своего друга, говорю, слушай, ну почему мы постоянно страдаем, как народ? Постоянно страдаем. Он говорит, послушай, вот кого Бог любит больше всех, то он постоянно испытывает. Посмотри, сколько мы же находимся на переломе всех событий. Все через нас проходили, все по нам проходили, мы по ним проходили. Но тем не менее у нас сейчас есть своя земля, у курдов ее нет. Ծնունդով Վանաձորից է պարոն Պողոսյանը։ Փոքր տարիքում է դուրս եկել քաղաքից։ Ցանկություն ունի այս տարի իր զավակների հետ գալ հայրենի քաղաք, նրանց ծանոթացնել իր ակունքների պատմությանը։ Միշտ ենք Հայաստանի կողքին եղել, ասում է Արկադի Պողոսյանը։ Երբեք անձերը կարևորելու, արած աշխատանքները բարձրաձայնելու կարիք չենք ունեցել։ Душа каждого армянина – это история его, это вся Армения. Сердце – это Армения сама. Я бы просил бы всех наших армян бережно относиться к своему сердцу и просил бы процветания, чтобы, по-моему, строки это Аванеса Туманяна, перед сном каждый армянин должен 15 минут хотя бы подумать о своей родине. Весь день он может посвятить самому себе. Поэтому я пожелаю каждому армянину с этой мыслью засыпать, просыпаться правильно. Նկատեցինք նաև, որ Կրասնոդարի 5 կենտրոնական փողոցներում միայն 2-3 հարկանի շինություններ են։ Քաղաքում մեքենաների կուտակումներ եւ խցանումներ շատ են լինում։ Մանկական ստեղծագործական կենտրոններից մեկում սպասում էին մեզ մեր հայ մանուկները։ Ոգևորված խոստովանում, որ ցանկանում են Հայաստանում ապրել, սակայն մեզ հայտնի պատճառներով որպես կանոն չեն տեսնում իրենց ապագան հայրենիքում։ Վառ օրինակը Արփին է, ով միայն ուսում ստանալու համար է ուզում գալ Հայաստան։
իսկ հանդիպման վերջում ընդունված ձևով իրենց բարևներն ուղարկեցին հայաստանցիներին։ Իսկ հիմա անակնկալ Յուրա Յալլոյանն է, ում գիտենք վաղուց։ Ծանոթացել ենք նրա հետ Ջավախքի ախալքալակ քաղաքում։ Ավարտելով կինոյի և թատրոնի ինստիտուտի պարարվեստի բաժինը տեղափոխվել է Կրասնոդարի երկրամաս և պար է դասավանդում համայնքի երեխաներին։ Իրանք հայեր են բոլոր երեխաները, բայց չեն խոսում հայերեն։ Իրանց մեջ պետքա սերմանենք այդ հայեցի իրանց պահվածքը, իրանց այդ պատմությունը, սկսած են բարի պատմությունից, շարժումների պատմությունից, ես իրանց պատմում եմ։ Մեր ուրախությունը կրկնապատկվեց, երբ լսեցինք փոքրիկների երգերը։ Կրասնոդարում մշակույթի և ազգերի կենտրոնները այնքան շատ էին, որ եթե մեկ ամիս էլ շրջեինք, չէինք կարող ծանոթանալ բոլորի աշխատանքներին։ Մեր հաջորդ կանգառը քաղաքում գործող Վարդանյան կենտրոնի Արմատ դպրոցն է և Սուրբ Հովանես Ավետարանիչ եկեղեցին։ Եկեղեցու շինարարությունը նոր թափ է ստացել։ Այստեղ է Ռուսաստանի Դաշնության հայ առաքելական եկեղեցու հարավային թեմի առաջնորդարանը։ 30 տարի այստեղ գործում ենք, այստեղ անապատ է եղել, հիմա դուք տեսնում եք, որ այստեղ եւ մենք ունենք Սուրբ Հովանես Ավետարանիչ եկեղեցին, կառուցվում է Սուրբ Աստվածածին մայր եկեղեցին, թեմական, առաջնորդարանը, Վարդանյան կենտրոնը, մի խոսքով այս ամբողջ այս բարեկարգությունները այստեղ որ տեսնում եք, արվել է այս վերջին 30 տարվա մեջ, արվել է մեր ժողովրդի, մեր բարերարների օգնությամբ, արվել է աշխատանքով, քրտինքով, դժվարություններով, բայց այս ամեն ինչը մենակ մի նպատակ է հետապնդում, որպեսզի այստեղ մենք կարողանանք մեր զավակներին հայ պահել։ Մենք փորձում ենք, որ յուրաքանչյուր հավատացյալ, որ եկեղեցի է գալիս, իրենք էլ դառնան քարոզիչներ։ Ուզում ենք, որ այստեղ էլ մի հատ Միքայել Նալբանդյան ծնվի, Մարտիրոս Սարյան ծնվի, Թամանյան ծնվի, ինչոր Թամանյանը հենց այստեղից է այս քաղաքի ծնունդը։ Եվ եթե մի երեխա էլ մենք այստեղ այդպիսի ծնենք, որ 1000 տարի հայ ժողովուրդը նրանք ունենա որպես ուղեցույց, նշանակում է այս քրտինքը, այս աշխատանքը, այս դժվարությունների միջով, որ մենք անցել ենք, այդ ամեն ինչը արդարացված է եւ ամեն ինչը ճիշտ է։ Աշխույժ մարդաշատ հայկական այս կենտրոնը մի առաքելություն է իրականացնում՝ հայ մանուկներին հայ պահել և կրթել հայեցի։ Անուշ բալիկների և խելացի ծնողների պակաս այստեղ չկա, ասում են կենտրոնի աշխատակիցները։ Ինչու խելացի, որովհետև գիտակցում են նմանատիպ կառույցների հետ իրենց ունեցած կապի կարևորությունը։ Այստեղ նույնպես տեսանք լուսավոր հագեցած դասարաններ, սրտացավ ուսուցիչներ և ծնողներ։ Նախադպրոցական տարիքի փոքրիկները խաղերի միջոցով այստեղ սովորում են ռուսերեն, հայերեն, անգլերեն և այլ զարգացնող առարկաներ։ Տեղեկացանք նաև, որ այստեղ նույնպես մեր մեծերի աշխատանքներին նվիրված հանդիպումներ, շնորհանդեսներ են կազմակերպվում։ Իսկ դահլիճում դպրոցի սաները մեծ ոգևորությամբ վերջին փորձերն էին անում և պատրաստվում հաշվետու համերգի։ Եվ այս ամենի ականատեսը պետք է լինեինք մենք մեկ օր անց։ Մի հետաքրքիր բան նկատեցինք։ Տարեցները և երիտասարդները նույնպես այստեղ դասերի են մասնակցում, սովորելու համար հայոց լեզու և պատմություն։ Զրուցեցինք նաև դպրոցի փոխտնօրեն Արտյոմ Մինասյանի հետ։ 13 տարի է ինչ գործում է Արմատ դպրոցը։ Առարկայական դասարաններով հագեցած կրթօջախը նաև հավաստագրեր է տալիս աշակերտներին ուսումն ավարտելուց հետո։ Թեև այստեղ աշակերտների թիվը բավականին մեծ էր, այնուամենայնիվ դպրոցի փոխտնօրենն ակնկալում էր ավելի շատ հայերի ներգրավվածությունը։ Արմատ դպրոցը միակ դպրոցն է Կրասնոդարսկի կրայում, որ ունի լիցենզիա։ Մենք ստացել ենք Մինիստրության կողմից լիցենզիա, մեր բոլոր պրոգրամաները գործում են լիցենզիաներով ու այդ լիցենզիայի մեջ կա և դաշկոլնա պադգոտովկա։
Մենք երեխաներին, հայ երեխաներին, որոնք եկել են Հայաստանից, որոնք վատ գիտեն ռուսերեն լեզուն, մաթեմատիկան, մենք պատրաստում ենք նաև դպրոցին։ Կրասնոդարում մեզ մի հետաքրքիր հանդիպում էր սպասվում։ Մեր հայրենակցի գործունեությանը ծանոթ էինք եւ անձամբ էինք ուզում հանդիպել նրան։ Թեման կարծում ենք ձեզ էլ կհետաքրքրի։ Այն եզակի բնույթ է կրում։ Այս հրաշալի երիտասարդները լսում, հնազանդվում եւ սովորում են իրենց ուսուցչից՝ Սարգիս Հակոբյանից։ Նա, ըստ մեր արձանագրության, շատ կարևոր աշխատանք է տանում Կրասնոդարի հայ երիտասարդների հետ։ Մարտարվեստ գումարած հայրենանպաստ աշխատանք։ Հայ երիտասարդների մեջ ներմուծում է կամքն ամուր պահելու եւ առողջ ու նպատակասլաց դարձնելու կարողություններն ու հմտությունները։ 30 տարի է զբաղվում է արևելյան մարտարվեստով։ Այն եզակի մարդկանցից է, ով իր գործով նպաստում է հայ մարդու կայացմանը։ Ամբողջ երկրամասում գիտեն նրա արած աշխատանքների մասին։ Մարտական արվեստը համատեղում է երգի, պարի հետ։ Իսկ երիտասարդները շատ հարցերի պատասխաններ ստանում են հենց իրենց ուսուցչից գործնականում։ Ամենակարևորագույն ասպեկտն է, որ մեր պրակտիկայի միջոցով երիտասարդը կարողանում է ձևավորվել ու հասկանալ ինչու է ինքը ծնվել, ինչ դեր ունի հայ ազգի ներկայացուցիչ լինելու։ Հարև նման հարցեր, որոնք ինչով է հայը տարբերվում մյուս ազգերից, ինչու է կոչվում ընտրյալ ազգ, ինչու հրեա ազգից ընտրյալ լինելը փոխանցվեց հային, այն նման հարցերի պատասխաններ այսօր երիտասարդներն ունեն։ 1995 թվականին է Սարգիս Հակոբյանը դուրս եկել Հայաստանից։ Հասցրել է սակայն ծառայել հայոց բանակում, մասնակցել նաև Արցախյան ազատամարտին։ Այսօր էլ նրա սաներից մի քանիսն իրենց ծառայությունն են անցկացնում հայկական բանակում։ Հոգեպես եւ ֆիզիկապես է պատրաստում իր սաներին պարոն Հակոբյանը։ Այսպիսի գործելավոճը եւ ընդունելի է եւ իհարկե անհրաժեշտ։ Իմ աշակերտները, այ կոնկրետ Վիգենը, որ այսօր ծառայում է եղնիկներում Ղարաբաղյան բանակում, ինձ դեռ 16 թվականին մոտեցավ, ասեց ուսուցիչ, հիմնականում ավելի շատ ճապոներով են դիմում ուսուցիչ մարտարվեստի բանային, սենսեյ, ես արդեն պատրաստ եմ գնալու իմ հայրենիքը պահելու Հայաստանի սահմանները։ Այդ ժամանակ ինքը դեռ պատրաստ չէր, որովհետև եթե ֆիզիկապես պատրաստ էր, բայց հոգեպես չէ, պատրաստ չէր։ Ես ասեցի, չէ, տղես, մի ընդամենը 1 տարի եւ դու կհասկանաս ինչ է հայրենիք, ինչ է ազգ, այդ ամբողջ հոգեբանական պրոցեսները եւ ֆիզիկապես նոր կարող ես լինել հայոց բանակում եւ օգուտ տաս, պետք լինես հայոց բանակում լինելու։ Եվ ընդամենը 1 տարի հետո նա հասունացավ եւ հոգով հասկացավ, թե հայրենիքի սահման սրբությունները մենք, որը մեզ համար հայրենիքը առաջնային սրբությունն է, լինելով Սփյուռքում երբեք չենք մոռացել այս մասին, իր մեջ ձև ստացավ, որ ամեն մեկս պետք է ունենանք մեր դերը թեկուս կարճ ժամանակում ֆիզիկապես ներկա լինելու հայրենիքին եւ ֆիզիկապես ներկա լինելու հայրենիքի սահմանները պաշտպանելու գծում, որովհետեւ այդ սահմաններն են, որ մեր պահում են մեր եւ Սփյուռքը եւ հայրենիքը հաստատուն իրավիճակում։ Այսօր երիտասարդը ինչի հիման վրա շեղվում, կամային թերության եւ կամային թուլության։ Հենց այնպես կամք չես կարող երիտասարդին կարծես ներշնչել։ Մարտարվեստը ինքը ունի մեթոդ, սիստեմ մշակելու կամք, մարզելու կամք, նաև հոգին մարզելու եղանակ։ Ոչ նյութական հայրենանպաստ գործ, որի մասին պետք է խոսել եւ մատնանշել։ Նման հայրենասեր ու համեստ մարդուց դժվար բաժանվեցինք, շնորհակալություն հայտնելով կատարած աշխատանքի համար։ Գիշերային Կրասնոդարը մարդաշատ էր, ակտիվ ու գունագեղ։ Ինչը չենք կարող ասել ցերեկային քաղաքի մասին։ Ցերեկային ժամերին քաղաքը առանձնակի հմայք չուներ։ Առանձնանում էին միայն լավ ճանապարհներն ու բազմաթիվ կամուրջները։ Գիշերային Կրասնոդարին շքեղություն էր հաղորդում նաև միշտ մարդաշատ Կոլիզեյ սպորտային համալիրը։ Մեր հայրենակիցներից շատերը չունեն այստեղ ապրելու համապատասխան փաստաթղթեր։
իսկ նման մարդկանց թիվը քիչ չէ։ Գետաշենից է Վոլոդյան 8 տարեկանում տեղափոխվել Կրասնոդար, իսկ Հայաստան տեղափոխվելու մտադրություն կարծես թե չունի։ Բեժենցի հելել են, ժողովուրդ հելել են եկել սկզբից եկել են Հայաստան, նոր Հայաստանը չկարացին իրենց տեղավորեն, լրիվ քոչեցին եկանց տեղ, իրանց եվաղտ օգնություն արին, Մասիսում, Արզնի, տներ տվին, բանարին, դե մարդիկ չկարացին ընդ աշխատեն, եկան ու սաղստե, պարքասու սաղի գործերներ, պարքասու սաղ լավա։ Վերադառնանք Վարդանյան կենտրոն, որտեղ պիտի տեղի ունենա համայնքի հաշվետու համերգային ծրագիրը։ Ինչպես տեսնում եք, բակում կայանած մեքենաների քանակը մեծ է, իսկ դա նշանակում է, որ հյուրերի պակաս չի լինելու։ Որպես կանոն մարդաշատ օրերին այստեղ հայտնվում են քարից հաց քամող մեր հայրենակիցները։ Ասես փոքրիկ Հայաստանում լինեինք։ Նրանցից շատերը այս մի փոքր առիթը ևս բաց չեն թողնում իրենց արտադրանքը ներկայացնելու եւ վաճառելու համար։ Իդեպ նրանց համար, ովքեր չգիտեն, 1878 թվականին Կրասնոդարում է ծնվել մեր մեծ ճարտարապետ, ճարտարապետության ակադեմիկոս Ալեքսանդր Թամանյանը։ Իսկ ահա հայ արձակագիր դրամատուրգ թարգմանիչ Վահագն Դավթյանը մանկության տարիների մի մասն է անցկացրել Կրասնոդարում։ Ինչևէ, հիմա նորից վերադառնանք մեր ժամանակներ։ Մենք ցանկանում ենք եւ աշխատում ենք այն բանով, որ ասենք ամեն մի հայկական տոնի մասնակցենք, ամեն մի հայկական տոն այստեղ անցկացնենք։ Ահա եւ տրվեց համերգի մեկնարկը։ Այն սկսվեց քահանայի օրհնության խոսքով։ Իսկ ավարտին հնչեցին ջերմ խոսքեր եւ մասնակիցներին հանձնվեցին համայնքի կողմից պատրաստված խրախուսական նվերներ։ Թե մեր մանուկները, թե հանդիսատեսը հրաշալի տրամադրություն ունեին։ Նման միջոցառումները կարևորվում են նրանով, որ Հայաստանից դուրս կարողանում են լիաթոք ուրախություն պարգևել հայ մարդկանց եւ իհարկե ներկայացնել մեր մշակույթը, թեև յուրովի։ Կրասնոդարի ողջ երկրամասում մեր հայրենակիցները տարբեր ժամանակներում առանձնացել են, ունեցել են ձեռագիր, որը ինչպես մեր մեծ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանը, հետո կարողացել են ծառայեցնել մեր երկրի եւ մեր քաղաքի հիմնադրման գործին։ Այսօր էլ Կրասնոդարում անվանի հայերի պակաս չունենք։ Նրանք ճանաչված են թե բժշկության եւ թե այլ ոլորտներում։ Ցավոք, մենք չկարողացանք ավելի մանրամասն ներկայացնել նրանց ու նրանց գործունեությունը։ Սակայն խոստանում ենք մեկ հաղորդում նվիրել Կրասնոդարում ապրող մեր հայ բժիշկներին, գիտնականներին եւ քաղաքական գործիչներին։ Այսպիսինն էր Կրասնոդար քաղաքը, այսպիսինն էին մեր հրաշալի հայրենակիցները։ Իսկ մենք շարժվենք առաջ եւ միասին բացահայտենք մեր հաջորդ հայկական գաղթօջախը։